Ես հպարտ եմ ձեր ինքերակցությամբ այս ջեր միջավայրում գտնվելու համար եւ ամեն անգամ ես մեծ ուրախությամբ եմ հանդիպում մեր հայրենակիցներին այն մարդկանց ովքեր կարողացել են համախմբել կարողացել են աշխարի այս ամենաազդեցիկ պետություններից մեկում ապահովել մեր ձայնը ստեղծել այնպիսի զոր եւ ներկայանալի համայնք, որի մասին խոսում են ամենուր, խոսում են մեր բարեկամները, խոսում են մեր ոչ բարեկամները։ Իհարկե կրկնակի հպարտեմ, որ դուք հային բնորոշ աշխատասիրությամբ, ստեղծարարությամբ, տաղանդով եւ այս երկրի հանդեպ անկեղծ նվիրումով ձեր ներդրումն եք բերում նաեւ ամերիկյան մշակութային բազմազանությանը եւ այս երկրի զարգացման գործին։ Պատմությունը շարունակում է գրել իր էջերը եւ անցած ապրիլը նորից գրեց մեր պատմության մեջ, երբ մենք միամուր ջանքերով ոգեկոչեցինք Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցը, աշխարհին հղելով մեր այլևս երբեք ոչ։ Ապրիլի 24-ին Ծիծեռնակադրթի բարձունքից շուրջ 65 օտար երկրյա պատվիրակությունների պետությունների ղեկավարների մասնակցությամբ մենք ամրագրեցինք Հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման հարցը այլևս մարդու իրավունքների համաշխարհային քաղաքականության անոտարելի մասն է։ Պատմության ընթացքում մենք միշտ զգացել ենք մեր բարեկամների աջակցությունը, որը դրսևորվել է ամենատարբեր ձևերով։ Մեր ծիղերնի 100-երորդ տարելիցը դարձավ նոր մի էջ միջազգային հանրության զորակցության առումով։ Հունաստանի եւ Կիպրոսի խորհրդարանները քրեականացրին Հայոց ցեղասպանության ժխտումը։ Ավստրիայի, Բոլիվիայի, Չիլիի եւ Լյուքսեմբուրգի խորհրդարանները ճանաչեցին այն, եվրոպական եւ Ռուսաստանի խորհրդարանները, եվրոպական խորհրդարանը եւ Ռուսաստանի պետական դուման դատապարտող բանաձևեր ընդունեցին, իսկ Գերմանիայի նախագահի շրջադարձային ելույթը սեփական պատմության նախավերսվելու խթիզախության կոչով ուղենիշ դարձավ աշխարհն ավելի արդար եւ ավելի անվտանգ դարձնելու նպատակ ունեցող ներկա ու ապագա առաջնորդների համար։ Բազմաթիվ բանաձևեր եւ հայտարարություններ ընդունեցին միջազգային ամենատարբեր կառույցներ, այդ թվում նաեւ քաղաքական ուժեր, ինչը ուղղակի աննախադեպ էր։ Ես նկատի ունեմ Եվրոպայի ամենաազդեցիկ քաղաքական ուժի կողմից, Եվրոպական ժողովրդական կուսակցության կողմից ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը, ու նաև կոչը իր կուսակցականներին պաշտոնատար անձանց սեփական խորհրդարաններում այս հարցը առաջ մղելու։ Անշուշտ բացառիկ էր ապրիլի 12-ին Սուրբ Պետրոսի տաճարում Ռոմի պապ Ֆրանցիսկոսի կողմից մատուցած պատարակը, որն իր հզորությամբ և դատապարտման ուղերձով սթափեցնող եղավ շատ շատերի համար։ Եվ ես խորապես համոզված եմ, որ այդ միջոցառումը միայն Հայոց ցեղասպանության ճանաչում չէր, այլ հայ ժողովրդի վաստակի գնահատում էր, հայ ժողովրդի համաշխարհային քաղաքակրթության մեջ ներդրում ունենալու փաստի գիտակցումներ։ Եվ ես վստահ եմ, որ 1 միլիարդից ավել քրիստոնյական համայնքի սատարումը, աջակցումը
մերս ամենանը վիրական հարցին դերևս իր արդյունքները զգացնել կտա ապագայում։ Իհարկե նաև մեզ համար շատ կարևոր է, որ այս շարքը կլրացվի Վաշինգտոնի մայր տաճարում այսօր կայանալի միջկրոնական աղոթքով, ինչպես նաև ապագայում նախատեսված այլ միջոցառումներով։ Անցնող ապրիլը նշանավորվեց ևս երկու աննախադեպ միջոցառումներով, երկու աննախադեպ իրադարձությամբ։ Հայաստանում մեկնարկեց ընդդեմ ցեղասպանության հանցագործության գլոբալ համաժողովը, որին մասնակցեց աշխարի ամենատարբեր անկյուններից, Հայաստան ժամանած 600-ից ավելի գիտնական, հասարակական գործիչ, լրագրող, խորհրդարանական և իհարկե միջազգային կառույցների ներկայացուցիչներ։ Այնուհետև Մայրաթոր Սուրբ Էջմիածնում քույր եկեղեցիների առաջնորդների, հյուրերի և աշխարհասփյուռ հայորդիների մասնակցությամբ սրբադասվեցին մեր նահատակները։ Եվ այլևս նրանք նահատակներ չեն, այլ սրբեր, ովքեր միշտ աջակից են լինելու մեր պայքարին։ Մեր հարյուրամյա պայքարի ճանապարհին մենք մշտապես զգացել ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությունը, և այսօր էլ ձեր երկարամյա ու հետևողական ջանքերի շնորհիվ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայոց ցեղասպանության ճանաչման ու դատապարտման կենտրոններից մեկն է։ Միացյալ Նահանգների 44 նահանգներ ճանաչել են հայոց ցեղասպանությունը, և ողջ Միացյալ Նահանգների տարածքով կանգնած են մեր ամեղ զոհերի հիշատակը վառ պահող բազմաթիվ հուշարձաններ։ Մենք անշուշտ շարունակելու ենք համախուված գործունեությունը ցեղասպանության միջազգային ճանաչման և դատապարտման ուղղությամբ, և ես վստահ եմ, որ արդեն տեսանելի է այն օրը, երբ մենք հասնելու ենք մեր նպատակին։ Եվ անշուշտ իրավացի էր մեծ հումանիստ Անատոլ Ֆրանսը, երբ ասում էր, որ Հայաստանը վերջին շունչն է փչում, բայց կվերածնվի։ Այն մի փոքր արյունը, ինչպես նա էր ասում, որ դեռ մնում է, շատ թանկագին է, ու դրանից մի հերոսական սերունդ է ծնվելու։ Այն ժողովուրդը, որ չի ուզում մեռնի, երբեք չի մեռնի։ Ու ծնվեց այդ հերոսական սերունդը, այն սերունդը, որ անկախություն կերտեց, այն սերունդը, որ ազատագրեց Լեռնային Ղարաբաղը, և այն սերունդը, որ այսօր լծվել է Հայաստանի շինացման գործին։ Անշուշտ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը շարունակում է լինել մեր ամենաառաջնային հարցերից մեկը։ Հայաստանի դիրքորոշումը եղել և մնում է միջազգային իրավունքի սկզբունքների հիման վրա խնդրի խաղաղ կարգավորումը, համահունչ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագաների և համանախագահող երկրների դիրքորոշմանը։ Եվ անշուշտ ես շատ ուրախ եմ, որ Արցախի պետականաշինման գործին արդեն սատարել են Միացյալ Նահանգների 5 նահանգներ, և սա ամբողջովին ձեր աշխատանքի արդյունքն է։ Շնորհակալ եմ ձեզ դրա համար։ Անկախ որևէ հանգամանքից վստահ եմ, որ մեր համակարգված աշխատանքի շնորհիվ մենք կարողանանք Արցախը դարձնել միջազգային իրավունքի և հարաբերությունների լիարժեք սուբյեկտ։ Այն արդեն կայացած պետություն է, իր ինստիտուտներով, ժողովրդավարական ընտրությունների փորձով, և դա անդառնալի գործընթաց է։ Մեր հաջորդ նպատակն է Հայաստանը տնտեսապես կայուն, զարգացող, դիվերսիֆիկացված և ներդրումների համար գրավիչ երկիր դարձնելը։
Այստեղ մենք որոշակի հաջողություններ ունենք գործարար եւ ներդրումային միջավայրի բարելավման, բաց երկնքի քաղաքականության, ազատ տնտեսական գոտիների ստեղծման, ինչպես նաեւ գիտելիքա հենք տնտեսության խրախուսման շնորհիվ։ Հայաստանում տարեստարի մեծանում է նաեւ ամերիկյան գործարարության ներկայությունը, և այժմ մեր երկրում գործում են 400-ից ավելի ամերիկյան կապիտալով ընկերություններ, իսկ այս տարի կարծում եմ հաշված օրերի ընթացքում հայկական շուկայում կսկսի գործել ամերիկյան Counter Global ընկերությունը իր 250 միլիոն ներդրումային կապիտալով, որը պատմության ընթացքում ամենախոշոր ամերիկյան ներդրումն է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ պատահական չի, որ քիչ առաջ մենք ստորագրեցինք Հայաստանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև առևտրի և ներդրումների շրջանակային համաձայնագիրը, որ արձանագրում է Հայաստանի տնտեսության, ինչպես նաև հայ-ամերիկյան տնտեսական համագործակցության ոլորտում մեր հաջողությունները և փոխգործակցության նոր դռներ է բացում մեր երկու երկրների գործարար շրջանակների համար։ Սա նշանակում է, որ երկու երկրների գործարարների միջև համագործակցությունը պետականորեն խրախուսվում է, պետականորեն ողջունվում է, և հորդորում եմ բոլոր հայերին, որպեսզի շարունակեն ակտիվորեն ներգրավել Հայաստանի Հանրապետության պետականաշինության գործին։ Նախկինում մեր խնդիրն էր բարեգործությունից անցնել փոխադարձ շահութաբեր գործընկերության։ Այսօր արդեն մեր խնդիրն է ընդլայնել այդ գործընկերությունը, հատկապես որ Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցությունը նոր հնարավորություններ է բացվում այդպիսի գործնեության համար։ Մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, Կանադայի, Շվեյցարիայի, Ճապոնիայի և Նորվեգիայի հետ ունենք արտոնությունների ընդհանրացված համակարգից օգտվելու հնարավորություն, իսկ Եվրամիության հետ մենք օգտվում ենք արտոնությունների ընդհանրացված համալրված համակարգից, իսկ սա նշանակում է, որ հայ գործարարների համար նոր շուկաներ են բացվել։ Եվ ես հատկանշական եմ համարում, որ Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցումը ընթացավ առանց որևէ լուրջ պրոբլեմների և առանց կշտամբանքի արևմուտքի կողմից։ Սիրելի հայրենակիցներ, օրեր առաջ, ապրիլի 23-ի ուշ երեկոյան Երևանի սրտում, Երևանի կենտրոնում հորդ անձրևի տակ տասնյակ հազարավոր վերպարզաձեռքերի ծովի վրայով աշխարհահռչակ System of Down խմբի տպավորիչ կատարմամբ բարձր հնչեց մեր հարատևության կոչը. Սերունդներ, դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից։ Այո, հենց Սարդարապատում առնական լինող հայը ի հեճուկս ճակատագրի ազդահարեց, որ պատրաստ է հայ մնալու մինչև իր վերջին կաթիլարյունը, և հենց Սարդարապատում հայոց ռազմիկի շինականի և հոգևորականի միասնական ծխրագործությունը փշրեց մահաբեր զորքի ողնաշարը։ Իսկ այսօր Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի մասը կազմող Սարդարապատում, որտեղ ապրում են Վանից ու Մուշից, Իգդիրից ու Ամասիայից տարագրված հայերի սերունդները,
վերեխոյանում հայի արյան ծարավ ուժը խորտակող հայոց հաղթանակի արձիվը։ Սա հիշում ենք մենք, հիշում է Սարդարապատը, հիշում է աշխարհն ու հիշում է ժամանակը։ Եվ այդ նույն ժամանակը վկայում է, որ մեր ուղիները դեր զորից բերում են մեզ բոլորիս արմավիր։ Սա է այդ նույն ժամանակի պատգամում մեզ ու մեր զավակներին, մեր բարեկամներին ու մեզ թշնամի համարողներին։ Հայոց խաչելիության ապրիլին միշտ հաջորդում է հայոց հաղթանակների մայիսը։ Մեր հպարտության ու մեր հարատևության մայիսը, մեր միասնության մայիսը։ Եվ կեցեն այդ հաղորդները, ովքեր մեր միասնության ջրաղացին ջուր են լցնում։ Եվ կեցեն նրանք, ովքեր անկախ իրենց զբաղեցրած դիրքից, հնարավորություններից, կարողությունից միշտ միջոց և ձև են գտնում մասնակցելու Հայաստանի Հանրապետության զարգացմանը և հայությանը զող հարցերին։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր մասնակցել են մեր ժողովրդի պատիվն ու հեղինակությունը նշող բոլոր այս միջոցառումների։ Շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք, և վստահ եմ, որ այսօր բոլորդ մտածում եք մեր միասնականության ուժի մասին։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։